Ողջույն բոլորին, այս տեսանյութում փետրվար ամսվա անբարենպաստ օրերի մասին է։ Փետրվար ամսին շատ-շատ մոլորակներ կհավաքվեն ջրհոս նշանում, որտեղ էլ որ կլինի նաև Պլուտոնը։ Եվ շատ մոլորակներ կանցնեն Պլուտոնի վրայով և կմիանան իրեն։ Փետրվարը չափազանց ծանրաբեռնված ամիս կլինի։ Կարելի է այդ ամիս անվանել կապերի ամիս, միացման ամիս։ Այս ընթացքում սպասվում է մոտ 7 նման միացում, որոնք ի դեպ շատ անբարենպաստ են։ Սա բավականին յուրօրինակ զուգադիպություն է, հատկապես հաշվի առնելով, որ փետրվարի 28-ին մեզ եռակի միացում է սպասվում։ Դա տեղի ունենում շատ-շատ հազվադեպ, այնպես որ չափազանց զգուշ եղեք այդ օրը։ Փետրվարի 5-ին Պլուտոնը կմիանա Մերկուրիի հետ։ Այսօրը Պլուտոնը և Մերկուրին կշարվեն հենց Երկրին զուգահեռ։ Ամսի 5-ին մենք կարող ենք շատ մեծ խնդիրների առաջ կանգնել՝ սիրո և առհասարակ շփման ոլորտում։ Այս երկու մոլորակները կստեղծեն քաոս և կստիպեն մարդկանց ավելի հաճախ վիճել։ Ավելի շատ փորձեն պաշտպանել իրենց կարծիքը երկխոսություններում, շփման մեջ և ընդառաջ չգնալ մեկը մյուսին։ Փետրվարի 5-ին զգուշ եղեք ձեր խոսքերում և իհարկե արարքներում։ Փետրվարի 13-ին Մարսը տեղափոխվում է ջրհոս նշան։ Մարսը ջրհոս նշանում չի կարելի բացասական անվանել, բայց այս նշանում լինելը նրա համար հաստատ ավելի քիչ հաճելի է, քան այդ եղջյուրում։ Փետրվարի 13-ին Մարսի դրական էներգիայի նվազման պատճառով մենք կարող ենք մոտիվացիայի և արտադրողականության կորուստ զգալ։ Սա շատ վատ ազդեցություն չի ունենա ձեր հաջողության վրա, բայց ավելի լավ է փորձեք ուժ գտնել չծուլանալու համար։ Ընդհանուր առմամբ, մինչև մարտի 22-ը, քանի դեռ մոլորակը գտնվում է օդային այս նշանում, մենք կպահպանենք հաջողության հասնելու ցանկությունն ու կամքի ուժը։ Փետրվարի 14-ին Մարսը միանում է Պլուտոնի հետ։ Ամսվա երկրորդ միացումը կրկին կներառի Պլուտոնին, բայց այժմ Մարսի հետ կապված։ Օրը լի է լինելու պատերազմներով և կռիվներով։ Ամենայն հավանականությամբ մարդիկ կցանկանան ավելի հաճախ ցուցադրել իրենց էությունը միմյանց նկատմամբ։ Սա կլինի պարծենալու և անմիտ գերիշխանության, ձեր շուրջ գտնվող բոլորին ենթարկելու ցանկության օր։ Փետրվարի 16-ին Վեներան տեղափոխվում է կրկին ջրհոս նշան։ Վեներան ջրհոսում իրեն վատ չի զգում, բայց հաստատ ավելի վատ է, քան այդ եղջյուրում։ Սա նշանակում է, որ փետրվարի 16-ին ուժի հզոր կորուստ կզգանք։ Հնարավոր են առողջական խնդիրներ, հատկապես հոգեբանական։ Եղեք ուշադիր և իզուր մի հուսահատվեք, այդ օրն աջակցեք նաև ձեր սիրելիներին։ Փետրվարի 17-ին Վեներան կմիանա Պլուտոնի հետ։ Երրորդ միացումը և կրկին Պլուտոնի հետ։ Այժմ նա չի կարողանա կիսել իր տեղը երկնքում Վեներայի հետ, ինչն էլ նշանակում է առողջության կտրուկ վատթարացում։ Աշխատեք այսօրը հնարավորինս մենության մեջ լինել, հատկապես եթե ձեզ վրա ազդում է ուրիշի տրամադրությունը, կամ լավ չեք գլուխանում էներգետիկ վամպիրներից, արնախումներից և չեք կարող որևէ կերպ դիմադրել նրանց։ Ապա մնացեք միայնակ և սահմանափակեք շփումը։ Փետրվարի 22-ին Վեներան կմիանա Մարսի հետ։ Սա կլինի մի շրջան, երբ չպետք է հույս դնեք դիվանագիտության և շփման մեջ փոխզիջումների որոնման վրա։ Կլինեն շատ վեճեր, եսասիրություն, համառ մարդիկ, դյուրագրգռություն, կոպտություն, հատկապես ճանապարհներին։ Փետրվարի 23-ին Մերկուրին տեղափոխվում է ձկներ նշան։ Ձկների մեջ Մերկուրին շատ թույլ է։ Սա կենդանակերպի ամենավատ նշանն է տվյալ մոլորակի համար։ Փետրվարի 23-ին շատերի մոտ ֆինանսական խնդիրներ կսկսեն։ Դրա համար փետրվարի 23-ից մինչև մարտի 10-ն ընկած ժամանակահատվածի սկզբում ավելի լավ է խուսափել ավելորդ գնումներից։ Սա հատկապես վերաբերվում է հենց անցումային օրվան՝ փետրվարի 23-ին։ Շատ ֆինանսական գործարքներ կարող են հենց այդ օրը տեղի չունենալ։ Չեղարկվել պարզապես։ Փետրվարի 28-ին արեգակի արևի իհարկե,
Մերկուրի եւ Սատուրնի եռակի միացում ունենք։ Ամսվա ամենավտանգավոր օրը։ Արևը Մերկուրին եւ Սատուրը դասավորվեն մեկ դիրքում եւ կպայքարեն մեր վրա ազդելու հնարավորության համար։ Սա կհանգեցնի քաոսի, կյանքի բացարձակապես բոլոր ոլորտներում։ Չի լինի մի տարածք, մի ոլորտ, որը չի ազդի այս երեք հակադիր մոլորակները։ Զգույշ եղեք այդ օրը եւ ռիսկի մի դիմակ։ Իսկ ինչ վերաբերվում է բարենպաստ օրերին, ապա փետրվարին դրանք ընդամենը երկուսն են։ Դե ընդամենը փետրվարի 2-ն է եւ փետրվարի 6-ը։ Փետրվարի 2-ը դա պարզապես հայլային թիվ է, հայլային օր է, եւ ընդամենը կարող եք այդ օրը երազանք պահել եւ ավելի թեթեվ կզգաք, քան մնացած օրերը։ Եվ իհարկե փետրվարի 6-ին էլ Մերկուրին է տեղափոխվում կրկին ջրհոս նշան։ Փետրվարի 2-ին բարենպաստ օր է գործողումների, գնումների, ինչ-որ նոր բաներ սկսելու, շատ կարևոր որևիցե ինչ-որ հարցեր ավարտելու համար։ Կունենաք բավականին շատ մոտիվացիա եւ ուժ նաեւ վստահություն, ավելի լավ կլինի, որ այդ օրը անեք ձեր շատ կարևոր գործերը, քանի որ մնացած շատ օրերում անբարենպաստ է։ Պետք է հիշել, որ ամեն միացում ազդում է մեզ վրա ամենաշատը 3-ից 5 օր, իսկ շատ միացումներ կան, որ հենց միայն 1 օր է մեզ վրա ազդում։ Այնպես որ խուճապի մի մատնվեք, պարզապես եղեք զգոն եւ վերջ, ամեն ինչ թեթեվ կանցնի։ Եթե զգում եք, որ դիմացինը վեճերի է հրահրում կամ շատ է խոսում կամ ձեր վրա է ազդում, ձեր նյարդերի վրա է ազդում, ապա պարզապես լռեք կամ այդ միջավայրից դուրս եկեք։ Եվ իհարկե, եթե Մերկուրին տեղափոխվի ջրհոս նշան, դա գրկին բարենպաստ օր է աշխատանքի, գնումների, շփման, ճանապարհորդության, նաև նոր հոբիներ փնտրելու համար։ Միայն մի ծուլացեք հենց այդ օրը։ Նաև այդ օրը կարող եք օգտվել առիթից եւ որևիցե շատ կարևոր գործեր անեք հենց այդ օրը, փետրվարի 6-ին։ Պարզապես հանգիստ եղեք եւ անցեք այս փետրվարի ամիսը, որովհետեւ Պլուտոն ամենադանդաղ մոլորակն է եւ ինքը շատ դանդաղ է ընթանում, իսկ այս պահին այդտեղ լցվում են, կարելի այդպես ասել, բոլոր մոլորակները։ Միևնույնն է, պետք է անցնեն Պլուտոնի վրայով եւ մենք պետք է դա զգանք։ Այսքանը, լավ եղեք։